Հիշեմ նրանից, որ այս լսումներ բառը հակահայերեն է, ասել եմ դեռևս 20 տարի առաջ, հայերենում կա ընկնդրություն բառը. Եթե այսպես շարունակենք, վաղը պիտի ասենք քարտումներ, ուտումներ, այդպիսի բան չկա. Սա ընկնդրություն է. Ես միշտ ողջունել եմ ընկնդրությունները. Ինչ թեմայով էլ որ դա լինի, սա նույնպես ողջունում եմ, որովհետև մտքեր արտահայտելու հնարավորություն է տրվում տարբեր քաղաքական ուժերի, բայց գիտեք ինչ կա, կա մայր օրենք եւ այդ մայր օրենքից բխող օրենքներ։ Բացասական մերժված իշխանությունների ընդունված մայր օրենքի պայմաններում, երբ դու խոսում ես նույնիսկ սահմանադրական օրենքի մասին, դու կաշկանդված ես մայր օրենքով։ Դու չես կարող սկզբից երեխա ունենալ, հետո մամա ստեղծել։ Սկզբից մայրը պիտի լինի, հետո մայրը երեխա ունենալ։ Սրանք մամային թողած, մայրիկին թողած, զբաղված են մի օրենքի մշակումով, որի սկզբունքները կամ հիմնական մոտեցումները ամրագրված են մայր օրենքով։ Ողջունում եմ քննարկումները, մտքերի փոխանակումը, բայց եթե բանական մարդ ես, պիտի հասկանաս, որ բացասական իշխանություններից հրաժարվելիս պիտի հրաժարվես իրենց պարտադրած համընդհանուր ներգործություն ունեցող մայր օրենքից։ Դա առաջարկել ենք անցյալ տարի անտեսվեց երկրորդ անգամ բավական ճիշտ կազմակերպած ներկայացրինք նախագիծը։ Նիկոլ Փաշինյանի պատասխան դրա հրապարակավ հայտարարեց, որ փաստարկ չկա։ Դրանով ինքը ցույց տվեց, որ ինքը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ ինքը հետևողական չի։ Երևի իրենք ուզում են օրենքներ իրենց ենթակայացնել, ինչպես բոլոր նախորդ իշխանություններն են արել։ Լևոնը իր համար սահմանադրություն գրեց, Ռոբերտ Քոչարյանը կաշկանդված էր, որովհետև ես էի նախած ձեռնողը, բայց ի վերջո ինքն էլ այնպես արեց, որ իր համար լինի սահմանադրությունը, մանրամասները ասելու տեղը չի։ Հետո Սերժ Սարգսյանը, հիմա ես ուզում եմ սահմանադրության մեջ փոփոխություններ, այնպիսի փոփոխություններ կատարել, որ հիմա էլ իրեն ծառայի, ինչպես Սերժի սահմանադրությունը ինքը օգտագործում է այսօր, ընտրական օրենսգիրքն էլ է օգտագործում։ Այդպես էլ ցավոք ծերտի դա շատ բացասական մոտեցում է եւ հակասում է քաղաքացին պետք է երկրի տերը դառնա գլխավոր սկզբունքին, որի հետևողական հետևորդն ենք մենք, շատ նպատակասլաց վեց կուսակցություններ բաղուց դեռ 10 տարի առաջ տվել են իրենց համաձայնությունը կատարյալ համակարգի վերաբերյալ։ Այսօր այստեղ քննարկող հարցերի հիմքում մի բան պիտի լիներ քաղաքացին, եթե քաղաքացին երկրի տերն է, եւ կուսակցությունները, եւ կուսակցությունների պետությունը, այդ ամենը քաղաքացուց կախում պիտի ունենան, ինչպես դա գրված տրված է բոլորին, եւ ամենակարևորը, որ 100 տարի անցնի, վեց կուսակցություններ ժամանակին համաձայնություն են տվել, եւ դա որպես հզոր գործոն միշտ պիտի գործի։ Ես չեմ խոսում այն բանի մասին, որ ես եմ տվել, Պարուհի Հայդիկյանը, անկախություն հանրաքվեի ճանապարհով ռազմավարության հեղինակը, որ այսօր մեր ազգի սեփականությունը, տվել է նաև բացարձակ ժողովրդավարության մոդելի տարբերակը սահմանադրության նախագծի տեսքով։ Ես որ վաղ թե ուշ դրան կամ պիտի գանք դրան, կամ մնանք ցեղախում, տխուր ցեղախում։ Իսկ դա մեզ ուշ կտանի։ Ինչպես դա մեզ ուշ կտանի։ Դա մեզ կտանի երկու տեղ։ Առաջին, ներազգային կյանքում մենք մեր ներուժը ամբողջությամբ օգտագործենք, որովհետև դուք ձեր ուր էլ որ գնաք, ուզում եք ձեր տանը լինել, որովհետև ձեր տունը ձեր տունն է եւ ձեր տունը դուք եք կարգավորում։ Նույն առաջինը։ Եվ երկրորդ, ամբողջ աշխարհի համար մենք կդառնանք նոր երևույթ։ Հայաստանի վարկանիշը այնպես կբարձրանա, որպես բացարձակ ժողովրդավարության երկիր, ինչպես չէր բարձրանա, եթե Հայաստանի քարերը ոսկի դառնային, ջրերն էլ նավթ։ Այդ աստիճանի կբարձրանա Հայաստանի վարկանիշը։ Հայաստանը կդառնա օրինակելի երկիր եւ աշխարհի որևէ երկրում Հայաստանի հետ կապված որևէ հարց քննարկելիս կասեին՝ մի դեպքում մի կողմում քաղաքակրթությունն է, մյուս կողմում հետամնացությունը։ Ես մեծ, շատ մեծ ռազմավարական աջակցություն եմ ցույց տալիս մեր ժողովրդին։